Ես նախ ուզում եմ դիմել Քաղաքացիական պայմանագիր խմբակցության մեր գործընկերներին եւ ասել, որ իմ տպավորությամբ Հայաստանի քաղաքացիները մի փոքր կամ ավելի շատ նյարդայնանում եւ մեզ մեղադրում են նրանում, որ մենք դեռ շարունակում ենք արձագանքել Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի եւ նրանց առաջնորդած ուժերին, որովհետեւ երբեմն քաղաքացիները, ես ուզում եմ վերջին շրջանի արձագանքների մասին խոսել, նրա մասին են, որ մարդիկ ասում են մեկ-մեկ նենց տպավորությունն է, որ շատ հարմար է տեղը դա ձեզ համար եւ այդ խոսակցությունների մեջ մտնում եք, որպեսզի այն իրական պրոբլեմները, որ կան, որ պետքա քննարկենք, լուծումները գտնենք, բանաձևեր գտնենք, դրանցից խուսափենք, որ իբր դրանցից խուսափենք։ Իրականում պրոբլեմը ուրիշ տեղ է։ Իրականում պրոբլեմը հետեւյալի մեջ է, որ հենց խորհրդանական երկրի կառավարման առանձնահատկությունը այն է, որ հիմնական խոսակցության կողմերը կառավարող մեծամասնությունն է եւ ընդդիմությունը։ Եվ իմ տպավորությամբ, սակայն, իրոք այդ թնջուկը պետքա լուծվի։ Եվ այդ թնջուկը լուծվելու ճանապարհն այն է, որ մենք շուտով խորհրդանական ընտրություններ են լինելու, այդ անձանց առաջնորդած ուժերը պարզապես չլինեն խորհրդարանում։ Էս է լուծումը։ Քանի դեռ եղան, այս նույն իրավիճակը շարունակվելու է։ Եվ ես կարծում եմ, որ իրոք հասունացել է այդ։